Ողջույն բարեկամներ, եթերում Ամերիկայի ձայնն է։ Նախագահ Օբաման պաշտոնապես հայտարարել է ամերիկյան մարտական գործողությունների ավարտը Իրաքում։ The American combat mission in Iraq has ended. Նախագահ Օբամայի այս հայտարարությունից մեկ օր անց Իրաքում հանդիսավոր արարողությամբ նշվեց մարտական գործողություններից երկրի ինքնակառավարմանը օգնելու գործողություններին անցնելու սկիզբը։ Հանդիսավոր արարողությունը տեղի ունեցավ Բաղդադում փոխնախագահ Ջո Բայդենի, պաշտպանության նախարար Ռոբերտ Գեյցի և ամերիկյան ուժերի գլխավոր հրամանատար Մայք Մալենի ներկայությամբ։ Իրաքի ժողովուրդը ընդհանրապես ողջունում է ամերիկյան զորքերի հերացումը, սակայն շատեր մտահոգված են, որ այդ ուժերի հերացումը վաղաժամ է և որ Իրաքի անվտանգության ուժերը շարունակում են զինյալ ապստամների հարձակումների թիրախահանդիսանալ։ Մերձավոր Արևելքի ղեկավարները հավաքվել են Վաշինգտոնում Իսրայելա-Պաղեստինյան բանակցությունների գործընթացը վերսկսելու նպատակով։ Միաժամանակ Իսրայելի պաշտոնյաները հայտարարել են, թե Համաս շարժման ուժերը ստանձնել են Հորդանան գետի արևմտյան ափի տարածքում 4 իսրայելցիների սպանության պատասխանատվությունը։ Իսրայելի վարչապետը խոստացել է պատժել սպանության հեղինակներին, իսկ արտգործնախարար Քլինթոնը հայտարարել է, թե ընթացիկ հանդիպան նպատակն է ուղղակի բանակցություններ վարել այն պաղեստինցիների հետ, ովքեր դեմ են բռնություններին և ձգտում են խաղաղության։ Համասը բանակցություններին չի մասնակցում և հայտարարել է, թե դրանք անօգուտ են։ Հիմնականում մահմեդականներով բնակեցված Չեչնիայի սահմանակից հյուսիսային Օսիայի Բեսլան քաղաքում նշվում է սրանից 6 տարի առաջ տեղի ունեցած ահաբեկչական գործողության տխուր տարելիցը։ 2004 թվականի սեպտեմբերի 1-ին Բեսլանի համար 1 դպրոցում սկսված հարձակման հետևանքով զոհվել էր 333 մարդ, որոնց մեծ մասը երեխաներ։ Չնայած նույն ուժգնությամբ հարձակումներ Բեսլանում չեն կրկնվել, այդուհանդերձ անվտանգության ուժերի դեմ վերջին ամիսներին կատարված հարձակումները դարձյալ խախտել են համեմատական անդորը Կովկասյան այդ տարածաշրջանում։ Իսկ Հունաստանում հաստատված նոր օրենքի համաձայն այսուհետև ծխելն արգելվելու է ռեստորաններում և բոլոր պետական ու հանրային շենքերում։ Այդ օրենքը խախտողները հարկադրված կլինեն մուծել 64-ից 640 դոլարի տուգանք։ Ռեստորանների և բարերի սեփականատերերը բողոքել են նոր օրենքի դեմ, դիտել տալով, թե այն կվնասի բիզնեսին։ Ըստ վիճակագրական տվյալների, հույների գրեթե 40%-ը ծխում է։ Դուք դիտեցիք Ամերիկայի ձայնի կարևոր լուրերի ամփոփ տարբերակը, իսկ Ամերիկայի ձայնի հաղորդումներին կարող եք ծանոթանալ, այցելելով մեր ինտերնետային էջը amerikaizayn.com/hasseyov։